Ժողովուրդ ջան, ուրեմն միասին երգում ենք Հայաստանի Հանրապետության օրհներգը, մեր պետության օրհներգն ենք երգում, բոլորով միասին, բոլորով. Մեր հայրենիք ազատ անկախ, որ ապրել են դարե դար, յուր որդիկը արկանչում է ազատ անկախ Հայաստան, յուր որդիկը արկանչում է խոսքը կփոխանցեմ մեր նահապետին, մեր շատ սիրելի Գուրգեն Մելիքյանին, եւ հետո կասեմ ինչ ենք անելու։ Օրդնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս, ամեն։ Հայր մեր, Հավիտյանը Սավիտենից, ամեն։ Իմաստություն Հոր Հիսուս, տուր մեզ իմաստություն բարին խոսել, խորել և գործել առաջիկո ամենայն ժամ, իչար խորրդոց, իբանից և ի գործոց փրկյազ մեզ, և ողորմյա քո արարածոց և ինձ բազմամեղիս, ամեն։